Ռեմոնտանտ կոչվում են այն վարդերը, որոնք ծաղկում են տարվա մեջ 2-3 անգամ։ Նրանց գլխիկները մեծ են, բազմաթերթ են, իսկ թուփը կարող է հասնել 1,5-ից 2 մետրի և առատ աճել։ Սակայն երկրորդ անգամ ամռանը ծաղկելու համար անհրաժեշտ է հեռացնել բոլոր մասուրացած ծաղիկները, բայց ոչ թե այ էսպես միայն գլխիկը, այլ մինչև ցողունը հասնող առաջին տերևը հեռացնում ենք, չենք վախենում և նախապատրաստում ենք ամառային ծաղկման։ Իսկ դրա համար մեզ անհրաժեշտ է նաև պարարտացնել բույսը։ Պարարտացնում ենք հատուկ վարդերի համար նախատեսված պարարտանյութով, ազոտական, ֆոսֆորական, կալիումական կոմպլեքսով, 1 ճաշի գդալը լցնում ենք հողի վրա, 1 մետր վարդի համար, եթե 2 մետր է, 2 ճաշի գդալ, 15 օրը մեկ անգամ և առատ ջրում ենք։ Ճիշտ նույն կերպ վարվում ենք ամռան ծաղկումից հետո և բույսը նախապատրաստում աշնանային ծաղկման։